tu jeshkutar. Du hasarak mideranon. Եվ ընդհանմենը քո այդ երկու հատիկ տարով այս բովանդակ աշխարհին ես ինձ տեր անում. Դու երկու տար, և ես գարնան հողի նման քո կենսատու ջերմության եմ ընտել անում. Դու երկու տար, և ահա ես երջանկության համն եմ զգում իմ բերանում, անջատումին եմ բերանում և թերանում եմ կատարել հրամանը տառապանքի. Դու երկու տեր, և ես անգին, ինձանից ինքս վերանում փոշիացած հերոսների ու ծնվելի քանճարների դասակին եմ ընկերանում. Դու երկու տեր, բայց երբ հանկարծ թողնում ես ինձ ու հեռանում, լքված տամպես ճեղք եմ տալիս, ձեփս թափում, անտերանում և կսկիծը ցեցի նման բույն է դնում իմ սյունի մեջ, ձեղունի մեջ ու գերանում. Դու երկու տեր, դու հասարակ մի դերանում. Հասարակ արդյոք, ինչ հասարակ և քո անձը, քո էությունը ինձ համար շատ թանկ, գիտես արդյոք, որ քո աչքերի, քո աչքերի, քո աչքերի պատճառով իմ աչքերը ամբողջ գիշեր, ամբողջ գիշեր չեմ փակվում, քո մատների պատճառով իմ մատները լույս են ուզում խմորել, քո թևերի, բաց թևերի, մերկ թևերի պատճառով իմ աչքերին ջրվեժներ են երևում, քո ծիծաղի պատճառով իմ ծիծաղը պաշտոնաթող է դարձել, քո քայլվածքի պատճառով, լսողությամբ սահմանապահ եմ դարձել. Ախ, քեզ այս ձևով չունենալու պատճառով կորցրել եմ ունեցածս, հպարտությունս հաղթողի։